Ըստ Վարդգես Գասպարիի երկու օր է ենթարկվում է ֆիզիկական եւ հոգեբանական ճնշումների, նրան պարբերաբար ծեծի են ենթարկում նրա խցակիցները, ծառը ջուր են լցնում, ծեծում են, նորից ջուր են լցնում, հայհոյում են, մի խոսքով անասելի խոշտանգումների են ենթարկում, որոնք ուղղակի ոչ մի տեղ չունեն քաղաքակիրթ հասարակություն։ Հսկիչները պարբերաբար լսելով իր բղավոցները, ցավից արձակված բղավոցները, մոտենում են եւ այդ արտոնյալ կալանավորներին, այդ քրեական տարերին հարցնում են, արդյոք ամեն ինչ նորմալ է թե ոչ, եւ հեռանում են, ոչ մի միջամտություն չի իրականացվում։